Փորձեցինք ճշտել ոստիկանների միջոցով, որ ասացին հենց հիմա փորձենք ներսում ճշտել ինչա կատարվելու, դուրս գան կասեն, մենք էլ կասենք, էլի պատիվ համարելու են իշնեն թե ոչ։ Գլուխս ջարդելու եմ, երևի արդեն իմ գլուխը պետք է ջարդեմ, ինչ անեմ։ Անգալյան, սովորաբար առաջարկում եմ վերև բարձրանալու ձևավորել և վերև բարձրանալու չէ, կարծում եմ չենք բարձրանալու վերև։ Ինքը շատ փոքր է, որտեղ ինքը արդեն ցույց է տվել, որ ինքը ողնաշար չունի, իսկ անողնաշարը մեզ չի կարող։ Մեր տղաների շնորհիվ է, մենք ողնաշար ունենք, մեզանից դրա համար այդ տղերքը ծնվել են։ Որ իրանից չեն ծնվի անողնաշարի դրած տղա, մենք ողնաշար ունենք, չենք բարձրանալու, ինքը արդեն ցույց է տվել, որ ինքը ողնաշար չունի, քանի որ իջավ հենց այստեղ, լրատվա միջոցների առջև, ասես ձեր պահանջը ամենաարդարն է, ու դուք ճիշտ եք, ձեր պահանջը ծնողներ ջան ամենաարդարն է։ Ուղղակի արդարացնում չէ, չկարողացավ իր խոսքին տեղ անել։ Երկրի որտեղ երկրի գնում։ Ես անկեղծ, եթե ես ինչն էի դինելով երկրի գլխավոր դատակազ, կապ չունի այստեղ նախաքննություն, արդեն ակնհայտ կառավարության իստին հանձնարարում է, որ ադրբեջանցիների անվտանգությունը ապահով։ Չէ, անցակետեր սարքել Հայաստանում։ Երեք հատ անցակետ պետք է լինի ադրբեջանցիներին հետ անվտանգ պետքա ասեմ։ Օրինակ կուզեմ հասկանամ Արտուր Դավթյանը ո՞նց է արձագանքել այն քուրքին, որը գտնվում էր մեր ապու պապերի հուշահամալիրի համալիրում ու պղծեց մեր ապու պապերի հուշահամալիրը և դուրս գալով Երևանի մեջով քայլելով փորձել արտահայտվել, եթե մեկը փորձի ինձ բան ասել, կսպանեմ։ Հետա սպասում ենք, սպասենք գործողությունները, հետես այս պահին, որ ասեմ իշտ որ փորձել եմ դուրը ջարդել, գլուխը ջարդել, սրանարա չէ, պրոստը վերջը վերջով պետք է մեր ազգը, հայերը հասկանան, հայ ժողովուրդը, դեռ եթե կան Հայաստանում հայեր, որ պետք է հասկանան, էլի վերջը վերջով հայրենիքը կորցնում ենք։ Մենք մեր տղեկին կորցրել ենք արդեն, հա, որ մենք ամեն օր էլ գնում եմ ես Եռաբլուր իմ տղու տուն, այնտեղ յուրաքանչյուր ծնողս մի ստոլբա ենք տնգել, որ արևային էներգիայով մութը ընկնի, մեր տղայի տան լուսը վառվի։ Ասենք ես ուզում եմ հասկանամ, Արտուր Դավթյանը դրանք պատկերացնում, հա, որպես հայ տղամարդ, սրտացավ տղամարդ, երկրի գլխավոր դատախազա, ինքը վերջովերջով երկիրա ներկայացնում, չէ՞, մնացած երկրներում հանդիպելուց, ո՞նց է ներկայանում, ինքը որպես դավաճան, հա, դավաճան Նիկոլի հրահանգները անձնական օգտագործման գլխավոր դատախազ, դա չի կարելի էլի, վերջովերջով պետք է ծնողները իրա ասեն, էլի ես չեմ պատկերացնում, սա կուրցքա գերե, թե ինչա գերե, էլ արդեն հոգնել եմ վիրավորելուց էլ, էլի, վիրավորես մարդում, բայց որ չկա, եթե ինքը այսօր պետք է չորոշի իր ընտանիքի ճակատագիրը, ես անկեղծ եմ ասում, փոքր մխիթարիս հենց սկսեց խոսել, ես իրան ասելու եմ, որ այո, այս մարդիկ դավաճան են, նկարներով, ընտանիքի անդամներով, նկարներով ցույց եմ տալու բոլոր գեներալներին, որ ես գիտեմ, որ դավաճան են, իմ իմանալով, չեմ ասում դեռ հլպետությունը, այն ինչը որ կպարզի, մեկը վաղթը ուշ չի մնալու ես դավաճանական ողմակ, ես զարթնելու է էլի ես ժողովուրդը, հարուստներն են հասկանալու, որ չեն գալու մեր կվարձ իրաների վրա, իրանց դղյակների վրա են թուրքերը գալու, եթե մտածում են բիզնես են անելու Հարստանա, հա հարստացեք, ինչ կան, արունդ փողով ծախես, հա գենդ փողով ծախես, գենետիկա փողով ծախես, չեմ պատկերացնում, որ կարա այտենց պաշտոնյա լինի, որ աթորից վախենա, կամ ուրեմ այնքան տակ… Քիչ առաջ ասեցի, ինչ ներսից փոխանցեցի, եթե գրադատավարական ու կարգավոր ու ինչ-որ գրավոր դիմում, խնդրում եմ մուտք արեք, իրանք ասեցին կպատասխանեմ, ես ավարտ եմ, լավ, խնդրում եմ, որպես այդպիսին, որ մարդ մոտենա կամ իշնեն տեղակալներ կամ դատախազներ, ես պահին ոչ մեկ չի գա։ Չի գալիս։ Ես պահին չկա։ Ես պատճառաբանելով գրավոր, հա, մենք գրավոր ներկայացնում ենք, ով գրավոր արդեն ներկայացնում ենք, այս անարձականությունը։